ենք ունեմ շնորհակալություն հայտնել մարդու իրավունքի պաշտպանին ռեկուզիցի համար։ Ինչպես նաև կարող եմ նշ, նշել, որ բազմաթիվ դեպքերում մենք համագործակցել ենք եւ ես կարող եմ միանշանակ դրական գնահատել այդ համագործակցությունը, բայց ունեմ արձանագրումներ, որոնք կարծում եմ պետք է արվեն հետագան ավելի լավը դարձնելու համար։ Այսօր կարծում եմ մարդկանց ընկալման մեջ ինչու ոչ նաև աշտոնյաների ընկալման մեջ կա իներցիա։ Իներցիա նախքին իշխանության տրամապանության մեջ։ Այսինքն որ իշխանությունը բռնար արեր, իշխանությունը միշտ պատրաստ է ճնշել եւ այդ իներցիան, չգիտես թե ինչու, դեռ ցavոք սրտի մնացել է որոշ մարդկանց ենթագիտակցության մեջ։ Եվ առաջ Օրինակ Մարտուհի հյրաւունքների պաշտպան Կարեն Անդրեասյանի վրա ճնշում գործադրելու համար մոսկվայի պատվալներից կամ Վատիկանի պատվալներից հրամանով կարելի էր ներք գլցնել Մարտուհի հյրաւունքների պաշտպանի գրասենյակի վրա։ Առաջ գրկնում եմ առաջ։ Անդիմադիր գործիչը, եթե սերական բնույթի հայոյանք հնչեսներ այս դահլիճում, ենքան կծեցային էշին են քերրի կասեր և դա փաստ է։ Եթե այն դիմադիր գործչի եղբայրը երկրի ռեկավարի նկատմամբ սերական բնույթի հայոյանքներ, ծաղրանքներ, կամ որևիցե նմանատիպ բաներ թุลտար, ռեստորանում կծեծեին եւ իր քաղաքական գործիչ եղբայրը կգնար հանդիպման երկրի ռեկավարի հետ, որը պայմանավորվի այդ հարցը հարթելու համար։ Բայց դա այո դա առաջ էր։ Եվ հիմա նման բարքեր չկան։ Հիմա այս պայդրությամբ մենք ունենք իշխանության ներկայացած 3 վերշնագիր տարբեր խմբակների կողմից։ 3 վերշնագիր։ Մեկը մի քանի ժամ, մեկը 3 ժամ, մեկը չգիտեմ, մի քեւ ամսի քանիսը իշխանության նկատմամբ։ Եվ ուզում եմ հասկանալ, այո, քաղական գործչին ապաստանելը մի գույ체 օրենքով արգելված է։ մի գույ체 կան ինչ-որ արգելքներ, իսկ ո՞վ է ապաստանելու ուղիղ երթերների ընթացքում քաղական գործչի կնոջ, մոր, դստեր նկատմամբ հնչող սեռական վիրավորանքների, սпарնալիքների հարցում քաղական գործիչերին։ Ես այդ հարցի պատասխանն եմ ուզում ստանալ։ Եվ այդ հարցի պատասխանը մենք պետք է ստանանք նաև ինքնելս մեր համար, մեր հանրության համար եւ ընկալման համար։ Գիտեք, antervel ամենահետաքրքիր եւ ամենաստոր մարտավարությունը։ Դա ժողովրդական լեզվով ասած շար առնելու մարտավարությունն է։ Գալ, հրահրել։ Իդեպ հաջախ թակնվելով սերական պատկանելության տակ և տարբեր անդիմության լինելու և անդիմա խոս լինելու Facebook-յան ազատ խոսքի յետևում իբր անել լկտիություններ, խողարկված ծաղրանք, բաց ծաղրանք, նախապատրաստել հողը, հետո վազել, վազել Բարգավաժ Հայաստան քուսակցության ներկայացուցիչների նկատմամբ վազել, ցեղ որպիսի հրահարել, ուրախանալ ծաղալ, երբ որ ապադգամավորները խնդիր են ունենում մեկ այլ ապադգամավորի նկատմամբ նստել ցիծաղել եւ հետո գալ եւ խոսել այստեղից ասել ինչքան էլ մեզ ծծեք մենք չենք լռելու իսկ դուք ու՞մ եք պետք որ մենք ձեզ ծծենք կամ ետում ենք մենք ծծել սկսենք դրանից մենք անդիմություն ենք ըղել Եվ եղել ենք այն ինդեմությունը, որը ներողություն եմ խնդրում, չի վախեցել հեղափոխություն անել, որտեղ հեղափոխության շանսը շատ փոքր էր, իսկ դատապարտվելու շանսը գրեթե 99.9% 99 էր։ Բայց մենք մեզ ทุน չենք տվել խոսել Սերս Սարկիսյանի ընտանիքի անդամների մասին, որևիցե մեկի կնոջ, Սիրային հարաբերությունների, չգիտեմ, ուն գնալու ու չգնալու մասին, մենք դա մեզ ทุน չենք տվել։ Իսկ հիմա այն մարդիկ, ովքեր ทุน են տվել, մարտ ծծել, ապտակել, բանտերն ետել։ Հայտնվել են մի իրավիճակում, երբ որ կային փողը, որը որ իրենք ծախսում են Հայաստանի հարաբեական լեգիտիմ իշխանության դեմ, այսօրվա արշավը արդեն 2 տարի տանել ու զավեշտ են, որ իր երկրից վերցած փողերն են ծախսում։ Զղլմեների հետ կապված։ Այսօր ցավոք սրտի զանգվածային լրատվական միջոցների Գերակշիռ մասը վերացվել է զանգվածային սադրանքների եւ ինչու ոչ նաեւ վիրավորանքների արկղը բացելու համար նախապատրաստական փուլ։ Վերնագրեր, որոնք ովերից է կապչունեն նյութի իրական բովանդակության հետ, այնտեղ դրան հետեւող ֆեյքերի, որտեղ կոնկրետ կայքերում կոնկրետ ֆեյքեր են աշխատում ժամային բանով, վիրավորանքներ նույն իշխանության ներկայա, ներկայացուցիչների հետ կապված։ Ես ուզում եմ խոսել նաև եկեղեցու հետ կապված մի ձևակերպման մասին, որտեղ որ որը տեղ գտավ այստեղ եւ մի հստակեցում անել։ Տիկին Զորաբյանին հարցինի պատասխան, պարոն Տաթոյանը պատասխանեց, որ այո, կա tencent ban։ Ես Ձերդ ոչ մի այն համաձայն չեմ, այլ համարում եմ, որ դուք պետք է շփկեք Ձեր ելույթի ժամանակ Ձեր արտահայտությունը, որտեղ Հայաստանի Հանրապետությունում չկա որևից է խնդիր եւ որևից է մարդ, ով խնդիր ունի հայ առաքելական սubյեկեղացու հետ։ Խոսքը գնացել եւ գնում է բոլոր դեպքերում այն անձանց mass-ին, որոնք թաթախված են կոռուպցիայի մեջ, թաթախված են քաղաքականության մեջ, երբ որ իրենց պետք է Եվ այլ չասեմ ինչի հետ մեջ են թաթախված։ Եվ այո, խնդիրը միգուցե կա, բայց խնդիրը այնց է մարդկանց մեջ են, ովքեր որ վնասում են հայ արաքելական եկեղեցուն, իջեցնում են վարկը հայ արաքելական եկեղեցու։ Եվ եկեք խոսենք, երբ որ ինչ քննադատում են, դա չի նշանակում, որ քննադատում են Հայաստանի Հանրապետության իշխանությունը, այլ բարձրացիչամ պաշտոնյային։ Այսօր ունենք իրավիճակ, որ Հայաստանի հանրապետության իշխանությունների շնորհիվ Հայաստանի հանրապետության վարկը միջազգային ատյաններում մարդու իրավունքի, մամուլի ազատության եւ այլ ոլորտներում ունեցել է թրիչք։ Եվ ունենք այլ կողմում կանգնած նույն տեղից սնվող, նույն տեղից սնվող խմբակներ, որոնք ներկայացնում են նախկին իշխանության գործելա wołը եւ բռնության նկատմամբ իրենց պատկերացումները եւ սա պետք է արձանագրվի որ այո Հայաստանի հանրապետության իշխանությունը այսօրվա ժողովրդավար եւ մարդու իրավունքների պաշտպանության առումով մեծ քրիչներով առաջ առաջ է գնում ու առաջ է գնալու եւ վերջում ես կարծում եմ որ մարդիկ ովքեր որ կապ չեն ունեցել հեղափոխության հետ, չպետք է կամ այդտեղ եւ փորձեն մեզ սովորեցնեն կամ հեղափոխության արժեքները գնահատելու մասին խոսեն։ Իրանք հեղափոխության հետ կապ չեն ունեցել, չեն կարող ունենալ եւ չեն ունենալու։ Միակ բանը, որ ես ակնկալում եմ, այստեղ հաջորդ ելույթի ժամանակ այն է, որ Էդմոն Մարոկյանը, Անի Սամսոնյանը եւ եւս մի քանի քաղաքական չակերտավոր, որովհետեւ քաղաքականություն չի այն ամենը ինչ որ տեղի ունենում, ապա են ասացի ինչը, պետք է այո ներողություն խնդրեն Հայաստանի հանրապետության քաղաքացիներից Ինձնից, Ձեզանից եւ Սասուն Միքայլյանից։ Եվ այլ տարբերակ չկա ու չի կարող լինել։ Շնորհակալություն։ Սարգիս Խանգ